քանի որ ձեր վրա հույս դնելն անիմաստ է, մենք գնում ենք Հայաստան։ Հա, այդ մենքի մեջ ես եմ, չեմ մտնում։ Դոսկի քո եսի մեջ չես մտնում։ Ճիշտ է, հիմա զակատ չեն անում, որովհետև դա մոդայիկ չէ։ Բայց դուք զակատ եղած կմնաք այստեղ այնքան, մինչև որ ես Արեգին գտնեմ եւ գամ։ Շատ ճիշտ միտք է։ Բարի ջան, բարի ջան, հասման։ Մամա իսկ բարևի։ Ոյ, ես ինչ եղա խոսա, որտե՞ղ ճարեցիր։ Մոսոյի գրպանից։ Ինչի դու լուրջ պատկերացնում ես, հուզվել էի դես գրկա խառնվում էի։ Արագացրու զանգի մորը, որ փողը շուտ փոխանցի։ Գուցե այս արցում օգներ վանգան, թե չէ ինչ կան պիտի ես մանգամ է, աղջիկ որ կդարնա իմ կինը, առանց կեր ավսերը ընգին է։ Հարց չկա, չկա չկա հարց, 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 ես կնտրում եմ ամենտեղ, ես կնտրում եմ ամենտեղ, կան ես կնսվեց, սուրտս էլի համոզվեց, որ արջ չկա, որ արջ չկա, որ արջ չկա, որ արջ չկա, վայ քո, հարց չկա, չկա չկա հարց, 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 դե մի մանրամասը պատմեմ ինչ եղել է։ Պապ ջան, դե ի՞նչ մանրամասն պատմեմ, աներս իմացա, որ ես… Սկեսրարդ։ Հը՞։ Ճիշտ է, տղամարդկությանդ վրա երբեք չեմ կասկածել, բայց աղջիկների դեպքում սկեսրարա, ոչ թե աներ։ Բայ լավ, այդ կարևոր չի։ Մի խոսքով իմացա, որ ես Քավորանդայի աղջիկը չեմ, ինձ տնից դուր շպրտեց, հետո տաքսուց, հետո էլ Մոսկվայից։ Լավ, ոչինչ, չմտածես Լիզա ջան։ Օֆիկ ջան, թող իրանք մտածեն, հա։ Հեսա Քավորանդոս լավանա, դես գնա Մոսկվա, դրանց ինչ ա անելու։ Օ, Քավորանդո Նապոլոնը չի։ Գնա Մոսկվա, միաթե դրանց դես ինչ ա անելու։ Նապոլոնը չէ, բայց Քավորանդո Վարուշ ջան։ Ոչ։ Ոչ ու հազար անգամ ոչ։ Ես Հիվանդ դժբախտ տղա եմ, որն ուզում է իր աղջիկներին ամուսնացնի, դեռ չի կարողանում ամուսնացնել։ Հիմա իր աղջիկներից մեկը գնացել չի եկել, ես մեկ դել եկել ա ու չի գնում։ Դու տղա էլ ես, մի մոռացի հա մեր Ռաֆոյի մասին։ Նախ էդի մեր Ռաֆոն չի, էդի քո ու չգիտեմ ում Ռաֆոն ա։ Ու ավելավա քիչ խոսես, մի հատ կոֆետիր ուղեղներս աշխատի, հասկանանք դրանք ինչ եք անելու։ Չեմ դնի։ Ոչ էլ դնի։ Օֆելիա։ Օֆելիա։ Օֆելիկ։ Թե կտնես, խմեկա ծավտան։ Որ տեսակն ես ուզում արջուկս։ Հեսա որ երկեմ արդեն կգուշակես, ինչ տեսակես ուչ։ Հաբիբի, հաբիբի, հաբիբի նուլալայի, հաբիբի, հաբիբի, հաբիբի նուլալայի։ Իմացա, արաբիկա ես ուզում։ Աբրես, իսկ հիմա դեմքիս նայի։ Շար։ Ռոյալ Արմենիայի շարն ես ուզում, որը 100%-անոց արաբիկա է։ Ապրես, դե գնա, գնա սուրջ դիրիմ արաբական ձիուկ, գնա։ Հեսա Ռաֆոյին էլ են ստերջատման պլազմասներից կգպցեն այս հենց ականջին ու բաց կթողնեն հասարակություն։ Մի խոսքով չեք ուզում, հա, իմ հարցով զբաղվեք։ Այ բալա, սպասես, հեսա քրոջդ հարցը վերջացնենք, հետո կզբաղվենք քո հարցերով, էլի։ Լավ, դե ուրեմն հերթս որ հասնի կզանգեք։ Բալամի, ույյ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 յ
Գոր, փորից դրմփունները լսում ես, Գոր? Նա ինչ անեք, դու արդեն քայլում ես, հելի քայլելով գնա։ Չնայած այս դեպքում քայլելով չի լինի, պիտի վազես։ Հելի, հելի։ Բսի, ասում եմ կարող ես անգամ էլ Արեգի փոխարեն բեծին փախցնենք։ Լավ բան ես ասում, ավելի ճիշտ վատ բան ես ասում։ Դա համար մենք կբացադրենք մեծ սխալվելու շանսը։ Միշտ քո վստահությունից եմ ուզել։
Բայց ես անգամ կբացատրես ո՞նց ենք բացառելու։ Բդատնայի, մենք այդկուսինը կփախցնենք, ո՞նց է դդնի, այդկուսից մեկը ադեկը դուս կգա։ Դե արի, սաղ հյուրերին փախցնենք, ո՞նց էլի սաղ հյուրերի մեջ արեգն է կլնի։ Բդատ, հումոդ անելու ժամանակ չի։ Մենք ոդ բետին ադեկի այդ բոնուս ստանենք համոյին, ինքը մենակ գող կլնի։ Բա որ ինչպես միշտ ամեն ինչ թարս գնա։ Դե եթե ամեն ինչ թաց թաց նիտո, ոդ ամեն ինչ նիտո գնա, ինձ թվում է ադեկը գող կլնի, ոդ էս դժբատ պահին բետին իրա կողքն է եղել։ Так что դու պատրաստվի, ոդ չայ վդի փոշին սթփես։ Լավ էլ պատրաստված ես։ Կներեք, բայց ոնց որ դուք չկաք մեզ մոտ գրանցված հյուրեր ցանկում։ Ոնց կանք գրանցված Արեք Փոլադյան, Բետի Աթվյան։ Այդ անուններով մեզ մոտ Տարեց Զույք է գրանցված։ Ձեզ մոտ այնքան հաճելի է ու ամեն ինչ լավ է, որ մենք մի քանի տարով երիտասարդացանք։ Ես կասեի մի քանի տասնյակ տարով, չէ՞։ Բա չայնիկը բացի։ Բա չայնիկը բացի այդ փոշին լցտու մեջը։ Ադագացու։ Ընդհանուրի մեջ կապը իրոք բոլոր հյուրերին պետքա փախցնենք։ Բա Բոդոտ հյուրերին պետք է քնացնենք, ոդ ադեկին ու բետին ադանց աղմուկի փախցնենք, ադակացու։ Լավ, դե դու թամադա կլինի։ Թամադա չի, աթանդա է։ Լսի, կարող է բոլորը չխմեն։ Բդատ, Հայեդը հյուդանոցում սիդում են այդկու բան, չստիկ կողանան ու ծդի չայ խմեն, բոլորն է կխմեն։ Ճիշտ ես ասում, դու մենք է խմենք։ Բոլորս էլ ունենք, չէ՞ հենց առաջին կես, որ փորել է իր ընկերոջ տակը։ Դաժե դու իմ կողմից չեխ։ Արա ես ինչ եշենք մենք, ապեր, ես քո հակառակն եմ։ Եթե երկուսս են նույն բանն ասենք, էլի իմ իմաստը ո՞րն է։ Ինչ ես ինձ ասում փորեցի Արեգի տակում։ Դա իրա որոշումն էր։ Բայց տվյալ իրավիճակում շահառուն դու ես, իմ էքսկավատոր ապես։ Կարաս ի՞նչն ես շնչիցս։ Ու սեղանիցս։ Որա։ Աչքերիս չեմ հավատում, կեղտոտ։ Դիտո վավոր։ Շատ կարևոր հյուրա, ոտերը տուչացրա։ Ոնց ես լիզի։ Քեզանից լավ, համենայն դեպս ես ծաղկամանների հետ չեմ խոսում։ Ծաղկամանի հետ չէի, հլասա տենա միշտ կա ձեր կողմերը։ Արի գնանք միան սուրջ տնենք, համ էլ կպատմեմ, արի։ Ստեղա։ Ֆայելի։ Ախպերական ասա մի հատ ինձ դնի էնի, բայց քաղցես։ Բաժանվել եմ հետ եմ եկել Հայաստան ու ավելին ասեմ, մի որոշ ժամանակ պետք է մնամ ձեր հետ։ Ես ի՞նչ վատ բան ասեցիր։ Ի՞նչ ես բերանդ բացել։ Դու կարաս հավերժ իմ մոտ մնաս։ Արա ասմա ձեր մոտ, գիտի թե Արեգը մինչև հիմա ստեղ է ապրում։ Ճիշտ ասում, ես էլ Արեգից եմ բաժանվել։ Ո՞վ է ճիշտ ասում, Սեթին։ Խառը պատմությունը, ավելի լավա դու քո պատմությունը պատմի, լսենք ինչ է վերջ։ Հա բայց ես չեմ կարող դեմ մորս, խի զանգեմ։ Զանգի ու քո փոխանցի քեստերից ազատ եմ։ Մեկնելնի կեզ ազատ ես պատվալից։ Մամ ջան, ես վախենում եմ մթությունից ու մենակությունից, ինչ չեմ կարա այստեղ մենակ մնամ։ Thank you.
Ես որտեղի համարա։ Ալո։ Մամ, բարև։ Զախկուն, ուր ես։ Մամ, ինչ գողացել են։ Տղա ջան, ու դու բումաժնիկ չես, որ քեզ գողանան, շուտ արա արի տուն։ Մամ, չեմ կարա, դամ ոնց կամ։ Մեգի պապան ասում, միջը փող չտաս, չի բաց թողի։ Այն որ Մեգին ասում էր փոշմանելու ես, սրա համար էր ասում։ Բարզա։ Ինչքան պիտի ուղարկեմ։ Մի միլիոն դոլար, մամ։ Չեմի, չեմի, ատել վերտալյոտ։ Դուրս դեր։ Ուրեմն ասի, կամ այսօր փողը փոխանցում ես Մեգին, կամ տղուցդ կաղամբով սալատ եմ սարքելու, հասկացար։ Լծեցի, չեմ, մամ ջան։ Լավ, չեք ուզում լավով, կլինի վատով։ Երեք բանի անվերջ կարելի է նայել. Երկնքին, ծովին, մեկ էլ թե ինչպես են միստր Գիրոսի խոհարարները ուտելիքներ պատրաստում։ Կարի ախորժակ ձեզ։ Մերսի շատ։ Ընդհանրապես պետք է ջերմաչափել։ Կարելի է ձեզ միանալ։ Ի, իհարկե ոչ։ Մերսի։ Դուք ով եք։ Ամբողջ կենսագրությունս պատմում եմ, թե մենակ վախենալու բաները։ Ուրեմն լստի, մենք քո հոր հետ գործ ենք արել, ու մինչև հիմա մեր ստեփական փողը մեր ստեփական հաշվի հետ չի հանդիպել։ Ես պապայիս հետ կապը կորցրել եմ, այնպես որ հենց տեսնեք, կբարևեք։ Դարսի պես մենք էլ կապ չունենք, գործը արեցինք միանգամից դառավ անհասանելի։ Հիմա շատ ուշադիր լսում ես ինձ, եթե երկու ժամվա մեջ մեր սեփական փողը մեր սեփական հաշվի հետ չհանդիպեց, քո հետ կարան շատ վատ բաներ տեղի ունենան։ Ու ինչ էլ լինի, իմացի հետ մենք ենք։ Այ հիմա բարի ախորժակ։ Արեք մենք պետք է շտապ հանդիպենք։ Ցավներ եմ տանեմ։ Դու պատրաստվի քո ցավը տանել։ Իսկ քո ցավը բավականին ուժեղ է լինելու։ Լուսի ջան, ես ամեն ինչ կբացատրեմ։ Կարող եմ ատել ասես, որ սա ինչ-ինչ որ դուք մտածում եք։ Ես մտածում եի Ամերիկայից իմ համար ծամոն կբերես, Լուսի ջան, պես փաստորեն հումոր ես բերել։ Ես մի հատ գնամ դրսում, խնդրեմ գա։ Մենք ես վստահել ենք Արեգի կյանքը, իսկ դու այն վտանգի տակ ես դրել։ Լուսի ջան, ես ասեմ իմանաս, իմ մեղավորությունը այդքան մեծ չի, որովհետև այդ փախցնողներն են սխալ մարդու փախցրել, ջոգիր, հասկացար չէ, ընկալեցի։ Միստր Համլետ, իսկ ինչ եք կարծում, դրանում դուք ձեր մեղքի բաժինը ընդհանրապես չունեք։ Եվ եթե ունեք, ապա քանի տոկոս է այն կազմում։ Հաստե հաշվարկների պահ կա, ես մի հատ այդ տոկոսները դուրս հաշվեմ գամ։ Չնայած ներսն է կարելի է հաշվել, դու մաթե մեզ թուլ էր, չէ աղբեր ջան, թե ուժ ես։ Լավ, ես հեսա, պետ չէ օգնես, ես հեսա, մի վարկյան ուրեմն դեղ տաս տոկոսը, կոմ սեցան ենք, տաս տոկոսը, կոմ, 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 տաս տոկո
շուտ ու դուք կամ տային դիմաց ամենից կարելի ծոսալ ուղի քարքը թոշակային սա թոշակային ես էլ ասեմ ուրեմն եթե ինձ մնար ես կասեի 30-ից 40% բայց ես անկեղծ մարդ եմ ու ասում եմ անկեղծ 50-ից 60% իմ մեղքի բաժինը կա լսեցի տոկոսները 50-ից 60% դու դից հաշվելուց լավ ես ախտը ջան կամ մի ոք եմ մի ոք եմ Իսկ ես արդեն զբաղեցնում եմ Արեգի դիրքը։ Ոնց։ Այսինքն Փոլադյանների միլիարդների ժառանգը դու ես։ Ինչու՞ միտքը միլիարդներն են, Լիզա։ Չէ։ Հա, ինչի՞ չէ որ։ Արեգի տեղը ես եմ խաղալու Էդիկի դերը։ Ուտես ինչ տժիկներա սկսվելու։ Միլիարդներ չէ, բայց հենց առաջին հոնորարս զոհաբերվելու է քո ոտքերի տակ։ Ոչ բարև կար, ոչ կարելի է ներս գալ, հա? Ես պետք է Արեգի հետ շտապ խոսամ։ Ես հայերեն եմ, չէ՞, խոսում ու իմ ձենը լսվում է։ Լավ սեթում։ Բարև, կարամ ներս գամ։ Այս ուրիշ բան։ Բավ, հարմարվի, տեղավորվի։ Ուր է Արեգը։ Ես պետք է իր հետ շտապ խոսեմ։ Հա։ Որ խոսած վերջացնես չանջատես, կտաս ինձ ես էլ իր այդ խոսալու բան ունեմ։ Ես եմ բալես։ Պապա դու ազատվեցիր, բայց ես տենց էլ քո պրոբլեմներից չազատվեցի։ Հերը ազատվելա։ Ինչի հղի էր թե նախարար որ ազատվելա։ Սպակի սուրակ ես փող կբերի կտա, այդ են մեր երազած փողնա։ Մի վարկյան չհասկացա, այսինքն ես այդ փողը պետք է վերցնեմ ու տամ են քյապի տզի։ Չէ, չտաս։ Ասեմ ավելին, հիմա թաքնվի, մինչև ովում փողը կբերի կտա։ Սպասում եմ զանգիդ բոլես։ Ճիշտ ասած, պետք է ես որոշ ժամանակ այստեղ մնամ։ Կարո՞ղ գիտեք ձեր համար այստեղ հոսթել է։ Սեթու ջան, շատ եմ խնդրում, կյանքի ու մահվան հարց է։ Հա դե, հասարակ հարցեր ինձ չեն պատահում, հավի տեղավորվի։ Բայց քեզ չզգաց ինչպես քո տանը։ Ու ես ուտելիքներին է ձեռք չտաս։ Ես երևի գնամ։ Նստի տեղդ։ Նստի ու օգտվի։ Դու ոչ մի բանով չես խանգարում։ Ահա, մուշ-մուշ կնած են, արի վերցնեք տանենք համոյի փայը։ Բդատ, մենք Ադեգին ու Բետին համոյի մոտ չենք տանելու։ Բա որ ենք տանելու։ Ապահով տեղ։ Դժվել ես բդատ, ես մարդիկ իրանց պատկերացմամբ եկել էին ապահով տեղ, հիմա ապահով տեղից տանում ենք ուրիշ ապահով տեղ։ Բդատ Ադի դու մի պնդլի, մինչև համոյի հետ, մանդ դա մասն։ Կտկնում եմ, մանդ դա մասն, չբանակցենք, Ադեգենս չենք տա։ Վստահի պրոֆեսիոնալ։ Ես կասեի պրոֆեսիոնալ։ Ակցու, ակցու Ադեգին։ Հա ոնց է ջղայնացնում ես լռություն ընկեր։ Ես ջղայնացնում եմ, ինձ հանգստացնում է։ Քո հետ չէի, քո հետ էլ չէի։ Համաձայն ես, Մեգին ինձ, Լիզան քեզ։ Ու դու հիվանդ չես։ Ես հակառակին եմ համաձայն, Լիզան ինձ, Մեգին քեզ։ Որտեղից եկա, դու այդ փորձանք։ Լիչնե, ես Մոսկվայից։ Ես էլ Ամերիկայից։ Երեխեք ձեր հետ չեմ, չեմ էլ կարա ասեմ ում հետ եմ։ Հրանգերի ինչ կլնի գնա ստեից, էլի։ Օքեյ, եթե պնդում ես… Ահա, բայց ոնց որ մի 10 րոպեից գնամ, հետաքրքիր հյուր ունես։ Մենակ չասես, որ դու ես եկել որոշ ժամանակ ստեղ մնաս։ Ինքը կարճ ժամանակով է եկել։ Սա փողն է,
ապրանքը սուրա։ Ես չգիտեի, որ Հայաստանի ամենաանորինական բիզնեսը քո տնով անցնի։ Ռաֆան հագիտակա։ Ես ասած փողը կուղարկեմ, իրան մինչև երեկո բաց կթողնեն։ Հաստատ պապատա գողացել, հա։ 100%։ Կարաս հանգիստ լինես, մինչև երեկո տղած կլինի փեշերի տակ։ Նայ, հա։ Եթե երեկոան Ռաֆոս չեղավ տանը, սա կհայտնվի ուղիղ ոստիկանությունում։ Հաստատ պապատա գողացել, հա։ 100%։ Ես ինչ ծառնա դա։ Ու մի ոպե, հա։ Սա իմ ապրանքը չի։ Մենակ չասեք, որ դուք էլ եկեք այստեղ մի քանի օր մնաք։ Դատ, մենք չէ, բայց իդանք պետք է ստեղ մնան, մինչև մենք մեր բանակցությունները վադենք։ Վադենք, հա դա։ Այդպես ջուր էլի եթե կարելի է։ Ես գնալով շատանում ենք, ինձ շախի բուն ասեց, ես հենա դեղերի ժամն էլ ականգնեմ։ Մենք հասկացանք, որ բացի մեզնից ոչ մեկի վրա հույս չեն կարող դնել։ Դրա համար եկանք Հայաստան մեր հարցերը լուծելու։ Ինչպես ասում են, Եղում գոնես գլուխդ քորի։ Լուսի ջան, ինձ բաց թողեք, մի տանջեք, ես բեզմարդ եմ, սիրտը չի դիմանա։ Ես խոսք եմ տալիս, Արագին շատ արագ կգտնեմ, կբերեմ։ Արագ, ինչքան արագ։ Շատ արագ։ Դնաշն չէի կարում մի Երկու ինֆարկտ շուտ գայիք։ Ստենդերը, ստենդերը։ Պետի։ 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 Լիզա։ Ես մեկ Մոսկվայում եք։ Չէ, կյանքս, ես եմ Երևանում։ Հիմա արդեն դու էլ կարաս ինձ ասես չամուսնացած բաժանված։ Սեթո, ոնց ենք հայտնվել այստեղ մենք։ Բդատ ու Զորոն բերեցին, ասեցին մնաք ստեղ, մինչև իրանք գան։ Պեցի, սիրտս վատ բան է գուշակում, մենք պետք է շուտ գնանք պապայիդ մոտ։ Եթե պապան մեզ իրար հետ տեսնի, իրա սիրտը ոչ թե վատ բան կգուշակի, այլ կփաստի։ Ամեն ինչ շատ լուրջ, արի ճանապարհին կբացատրեմ։ Լավ, այս պարտիան գոնե այդքան երկար չմնա։ Գոր բետին ուրա, որտեղից ես գտնեմ բետին գոր, ուրա։ Ստեղից։ Են ինչ-որ ես տեսնում եմ, դու էլ նույն ես տեսնում գոր, հա։ Դու ստեղ ինչ գործում ես, հա։ Հերարու ստեղից ոչ։ Ապա մի ոպե հանգստացի, թե չէ ես ստիպված կլինեմ էլի գնամ տնից ու այս անգամ անվերադարձ, արի արագ։ Լա, հետ եկեք, չեմ պրաշտարով, չէ, ես իղակի անձածներ։ Փողը իմ մոտա, բայց եթե մինչև երեկո Ռաֆոն էստեղ չեղավ, պապա մենք լուրջ պրոբլեմներ ենք ունենալու։ Մինչև Լուսին Արագին տուն չբերի, Ռաֆոն տանը չի կարա լինի, իսկ Լուսին ես իմ ուրա։ Մի ռոպե, ես ես քանից հաստատ չեմ կարա տեղավորել։ Ուր է Արեգը, Սեթրակ։ Գնացել է ձյաձ վարուժին տեսնի, հիկին եսի։ Ով է ձյաձ վարուժը։ Իրա պապան։ Իրան բաց թող, աղջկան վերցրու, արի։ Իրան, ապես։ Սիրելի տիկնայք և բարոնայք, ես իհարկե ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել ձեզ, որ եկաք և փրկեցիք իմ կյանքը, սակայն պետք է ասեմ, որ ձեր պատճառով ես կորցրեցի իմ սրտի 60%-ը, այդպես պատճառով ես երկրի գլխավոր տոկ շոուի շրջանակներում ուզում եմ այս գեղեցիկ էլեկտրոշոկերով ձեզանից հարցազրույց վերցնել։ Առաջինը սկսեք ձեզանից, Զորայր։ Ինչպես եք, Զորո։ Շատ հիանալի պատասխան ես, իսկ դուք ինչպես եք։ Զորո, մի
բանալը։ Իսկ հիմա հաջորդ հարցը։ Ինչպես եք վերաբերվում ազատ սիրուն։ Շատ լավ։ Ոչ ուելի, ոչ ոչ մի արեք։ Դու պետք է ամուսնանաս գորի հետ ու վերջ, ոչ մի արեք։ Հատկապես որ Արեգը թռնում է հետ Ամերիկա։ Իմ ոչ դեժավի է, սեզ բան մոտավորապես անցած սեզոնին էլ է եղել։